Այսօրվա խոսքի վերնագիրը, այսպես եմ դրել, չթողնենք Աստծո Տիրոջ հայտնությունները։ Ինչի մասն է խոսքը, նախ սա պիտի ասեմ, որ այն Աստված, որին մենք ճաշտում ենք, Իրականն է եւ կենթանին է։ Նա անձа։ Նա երկինքի երկրի ստեղծողն է, ամեն մարդու արարիչն ու Տերն է, եւ Աստվածը ամեն մարդու հետ իր հաղորդակցությունը ունի բոլորի հետ այլ բանը որ աստծո ասենց ասած հաղորդակցությունը աստծո գործը ինքը մարդը չի նկատում բայց աս, մարդը աստծո հետ չի իր ընտրությունով իր մտածելակերպով գաղափարներով չկա իր ակյանքից կյանքում աստված բայց աստված նրա հետ է Այսինքն եթե Մարթը աստուն իր կյանքից հանել է, Աստված իր կյանքից Մարթուն չի հանել, այնպես չի։ Եվ Աստված որպես ստեղծող, սիրող, հոգ տանող, խնամ տանող ամեն օր Մարթու հետ գործում է։ Հետաքրկիրա խոսքը ես այ մարգարության մեջ ասում եմ Հերվանց է երևացել Տերը։ Այսինքն շատ հերրից Աստված ինձ Մարթու հետ գործ, գործ է կատարում։ Եվ իր գործի նպատակը սա է սրանում նկայանում որ մարթը մարթու ամար օրեցօր հայտնի դառնա աստով լինելը եւ դեպի մարթը մարթուն քաշի դեպի իրեն դեպի կյանք դեպի փրկություն դեպի օշնություն իր խնամքին ազատի chariքից եւ ցանկացած գործ սենց ասեմ թե կլինի օրնակի համար նեղությունից ազատելը Թե հիվանդության բժշկության մեջ ձերք մեկնելը թե ասենք ինչ որ բանի մարդու, ասենք ասած մարդու համար բացահայտվելը, որ մարդը հասկանում է, իր համար բացահայտվում է, լուսավորվում է, կարևոր մի ճշմարտություն, որ Աստծո հետ է կապված, ծածկված բաների հավիտենության, սրանք բոլորը նպատակով է Աստված իրականացնում։ Բայց մարդը շատ աճը չի նկատում դա։ Շատերին թսել ենք, խոսում ենք, ասում ենք Ես ասում եմ նեղության մեջ պատմումա դեպքը, պատմումա իրան նեղությունը դժվարությունը։ Կանչել եմ Աստվածին ձոկնել է։ Իրան թվում է թե Աստված ուղակի միայն օգնեց։ Այո, Աստված սիրող է, հոգանուղ է, կարիքը տեսնող եւ կարիքի համապատասխանը աիցելություն, ողորմություն անող է, բայց այդ կամը չէ Աստու գործի նպատակը։ Դա, կարելի ասել, այդ մարդու համար Աստու մի հատ հայտնություն էր։ Իսկ એમ Աստված իրեն բան հայտնեց։ Դաս տվեց որ պիտի լիներ, սենց ասած հետևանք թողեր նրա կյանքի փոփոխության վրա։ Դա իր ամբողջ կյանքի համար պիտի լիներ, ոչ թե այդ պահին փառքած ու շատ լավա, հանես նեղությունից, դժվարությունից, բժշկեց, մեռնեմ ասցուն ու գնացի ես իմ կյանքով։ Ինչ որ ժամանակ անգամ հետո անգամ սենց ասած այլ դրա ազդեցությունն էլ չկա իմ վրա։ Այսպես է Մածած պես պիտի չլինի մարդու կյանքում, այնիշոր Աստված, որը կյանքում իրականացնում է իր համար կարևոր է։ Իր համար կարևոր է, մեզ համար էլ կարևոր պիտի դառնա։ Դա պիտի ոչ թե միայն այդ ծայի համար լինի մեզ համար կարևորված, այլ նաև մեր ամբողջ կյանքի համար է դա։ Որ մենք միշտ դա որպես աստուծ հայտնություն, հայտնած բան, ընդունենք եւ այդ հայտնությունով ապրենք։ Այդ ճշմարտությունով ապրենք, այդ ճշմարտությունով մեր կյանքը փոխվի, այսպես է։ Ոչմեն աստված բարություն է անում, խնամք է տալում, սիրո գործ է կատարում։ Մենակ էդ կարիքի անպատասխանաբար, այլ ավելի կարևոր բաներ կան, որ նաև դա պիտի ծառայ այդ կարևոր բաներին հասնելուն եւ ձեռք բերելուն։ Եվ տեսենք, շարժի անմակ մարթա այո, իր ինչ որ հարցերի մեջ բաց արձակ տեսել է Աստծո ձեռքը, մեկ էլ ջերմացել է կարծես թե ինքն էլ բան այսինքն որ խոսում է իր հետ ասում է բա այսքանից հետո ի խիես կթողեմ աստծուն կամ այսքանից հետո ի խիես չեմ գա տիրոջը ասած աս նվիրվեմ, սիրեմ, իրան պաշտեմ այս նայում էս մեկ էլ ժամանակա անցավ կամած կամած այն իր ասած այդ ջեր վիճակն էլ անցավ այն հիշողությունն էլ կարծես թե կորցրեց այն, որ կար իր մեջ աստուկատարած горձի հետ կապված, գնաց իր սովորական կյանքին։ Եվ շատերի մոտ, ասենք, այդ ጢրոշ կատարած գործը մոռացվում է, անտեսվում է, ասենք ժամանակի մեջ կորցնում են դա, բայց դա غانձեր, հարստություն էր, դա հայտնություն էր, աստծո ճանաչողություն էր, որ քո ամբողջ կյանքի համարอ่ะ պետք կողմ մարդ, աստված ամբողջ կյանքիդ համար մի դաս տվեց։ Եվ դա պիտի քո կյանքի մեջ էական փոփոխություն բերեր, այսպես է մացիտա քրկիրը օրինակ կուզեմ որոշ օրինակներ սուր գրքից վերել որ մարդիկ կային որ ժամանակը պատճառ դարավ այսինքն այդ պահին երբ որ Աստված գործեց իրաս մոտ <th>ար մեր տպավորությունը իրան կարծես թե այսինքն այդ տպավորությունից ազդված ջերմացան նվիրվեցին Բայց ժամանակը մի քիչ երկար էս եկավ մի ժամանակ, որ ոնց որ մորանան են ինչ որ Աստված իրանք այդ կատարել է եւ գրածին ված քայլեր կատարեցին։ Բայց նաեւ օրինակներ կա մարդկանց մասին, որ տարիներ անցան, տասնյակ տարիներ անցան, բայց այն ինչ որ Աստված իրենց որպես ասես ասած հայտնության նման տվել էր, իրանք կյանքում բաներ էին տեսել ու հասկացել էին միտք էին առել, տարի տասնյակ տարիներ հետո այդ իրանք սպահում էր Իրանք, եվ իրանք երբ որ գործում են, վարվում են, այդ հայտնությունը ամուր բռնած են, այսինքն դրա որոպե՞ս արդյունք նրանք ճիշտ են գործում, ճիշտ են հայලը կատարում։ Օրինակ ես կուզեմ միշեսնեմ Սողոմոնի վիճակը, երբ որ ինքը սենց ասած նոր-նոր ཐակavor ընտրվեց, եւ Աստված խոսեց նրա հետ եւ այսպես ասեց, ասեց, «Ինչfor կամեցիր դուս ཐակavor ես, ինչ ես կամենում, որ որոպե՞ս որ Տեր Աստված ես քեզ համար կատարեմ։ Աստված խոսես նրա հետ, գիտեք։ Եվ ինքը, եթե հիշում եք, ասենց ասած, Կամեցա խնդրեց Աստծոց, որ Աստված իրեն իմաստություն տա, որովհետեւ ինքը այդ ժողովրդի հայտ Աստծո իմաստությունով ղեկավարի, վարվի եւ Աստու առաջին այնց ուղի գտնվելու համար առաջի հերթին։ Եվ դա հաճելի թվա Երևած Աստուն, եւ Աստված, աստված, աստված Գիտեք, որ բան արեց։ Նրան ավելին տվեց, չէ՞։ Տվեց խաղաղություն, ասեց՝ դու քո ճշնամներից խաղաղություն չօգացեցիր, որ քեզ համար էր։ Ոնց որ ասաց՝ ես կտամ, հարստություն չօգացեցիր, դա էլ կտամ։ Բայց տանցան տարիներ, տեսնում ենք տիրոջ խոսքը։ Աստված, ասենք ասած, իդա սրտի ցավը, դարդը ոնց որ ներկայացնի, ասում է՝ ես երկու անգամ Սողոմոնի հետ խոսեցի, բայց նա նորից ինք չլսեց, չլ գնաց կուրքերի յետևից։ Դա ասինքն, Աստված հայտնապես խոսեց, եւ դա կարեւոր էր Տիրոջ համար, այս երկու անգամ, ոնց որ ասաց՝ «Բերան, բերան, երես, երես», երես խո, խոսեցի Սողոմոնի հետ։ Նա գիտեր ես ով եմ, բայց ժամանակ եկավ իր կյանքի վերջի տարիների մեջ, կարելի է ասել, ասել ինչ որ ժամանակ հատվածում, ինքը թողեց ճշմարիտ Աստծուն գնաց իր կանանց հետ, տարբեր կուրքերի էր երկր բակում մորացավ հայտնությունը թողեց այն հայտնությունը որ աստված տվել էր իրեն որ ինքն է նե աստված իրենից յոք աստված չկա ապացուցել էր հաստատել էր Սողոմոնի կյանքում բայց Սողոմոնը մորացավ բայց հենց այս քրկին օրնակ մարիամի մտեցումը այն գիտենք աստված մարիամին այո հայտնեց ասես դու հրեշտակը հայտնեց խոսես նրա հետ կապված որ Աստված իրեն ընտրել է Մարիամին ընտրել է որպեսի Աստովորդին Քրիստոսը նրանից ծնվի։ Այնուհետև սենց ասած Մարիամը շատ բաներ տեսավ, Քրիստոսի ծնունդը տեսավ մարդկանց, օրինակ հովիվներին, որ եկան Աստուծո հայտնությունով եկան երկրբակություն արեցին մանու Քրիստոսին նոր ծնված, տեսավ մոգերին չէ, որոնք երկար, sense ասած, ճանապարհ էին կտրել եւ եկան երկրպակեցին։ Այսինքն ինքը Աստծո հայտնություներ առավ։ Աստված նրան, ասած, հայտնեց, բացահայտեց, օրինակ, ով է այս մանուկը, որ քեզանից պիտի ծնվի, որ նա Աստծո որդին է, Աստված հայտնված մարմնի մեջ։ Եվ, կարելի ասել, մոտ 30 տարի, մոտ 30 տարի։ Մարիամը Դ ոչ մի բան, ասենք էլ տես մի արտառոց բան չտեսավ Քրիստոսի վրա, որնակ հրաշ կլներ, նշաններ, զորություններ, որ Քրիստոսի ձեռքով կատարվեր։ Չէ, սովորական մի երեխա, խելոք հնազանդ, վրան Աստծո իմաստությունը շնորհք, ես մեծանում էր, այդպես էր։ Բայց Մարիամը այնինչոր տեսել էր, լսել էր, Աստուծո առել էր, եթե սիրա սրտում պահել է իր ամբողջ կյանքը, ժամանակը անցավ, տարիներ անցավ, նա դա չմոռացավ, նրա մոտ այդ հայտնության կարևորությունը, մեծությունը չփոխրացավ ժամանակի հեռանալու պատճառով, այդ հայտնության ժամանակից։ Եվ հիշեցնեմ ձեզ Ղուկաս Ավետանից 2-րդ գլուխ 19, խոսք ասում է. «Գիսկ Մարիամը այս բոլոր բաները պահում էր եւ իր սրտում մտածում էր»։ Նմանապես 51-ում նույնպես այդպեսի խոսքը ասում, որ նա այդ ամեն ինչը պահում ու մտածում էր։ Եվ հետա քրկիրա։ Երբ որ կարդում ենք արդեն Հովանո Ավետարանից երկրորդ գլուխը, ինչ ենք տեսնում՝ առաջի հրաշքը, որ Տեր Հիսուս Քրիստոսը կատարեց, հիշում եք, չէ, երբ Փեգավ։ Կանայում ելավ, կանաք քաղաքուն հարսանիք էին հրավիրել տիրոջը եւ իր աշակերտերին եւ Մարիամն էլ նրանց հետ էր։ Եվ ասում է հարսանիքի Ինչ որ ժամանակում է գինին վերջացավ։ Անេះ չէ որ ծնորից եմ ասում, Մարիամը <li> սենց ասած հրաշներ էր տեսել, հերթական պահն էր, որ ինքը արդեն գիտեր։ Հիսուսը կարա հրաշ կատարի, չի ոչ մի բան չէր տեսել, նորից եմ ասում։ Սուրբ Գիրքը ներկայացնում է, դա առաջին ինչը պետք է լիներ հրաշքը։ Բայց նաեւ Մարիամի համոզվածությունը Անիշ Ին որնա անտունել էր, իրոք մտածել էր, սրտում դրել էր ու ամուր պահել էր չեր մոռացել, ինքը գիտեր ումնա մեծացնում։ Ո՞վ իր որդին, իր են, է իր worth-ին։ Մարմնի կողմանից իրեն, բայց հոգու կողմանից Աստծո worth-ին է։ Աստծո զորությունով, Աստծո իշխանությունով։ Եվ երբ որ այդ պահը եկավ, գուցե կարդամ ձեզ համար երկրորդ գլխից Հովանո 1:6, ասում է, երբ որ հարսանիքներ, երրորդ օրնա, երրորդ օրը հարսանիք էր Գալիլեայի Կանայումը, Եվ Հիսուսի մայրը այնտեղ էր։ Հիսուսն էլ կանչվեցավ այն հարսանեկը եւ նրա աշակերտներն են։ Եվ երբ որ գինին պակասեց, Հիսուսի մայրը ասեց նրան. «Գինի չունեն»։ Հիսուսը նրան ցասեց. «Քեզ ինչ բան, քեզ ինչ բանկային ցետքին։ Իմ ժամանակը դեռ չի հասել»։ Նրա մայրը ասեց спасаվորներին . «Ինչfor ասե՞ց ձեզ արեք» Եվ ասում ենք վեցը կարասներ կա այն ջրով լցված եւ դու գիտեք այդ ջուրը ինչ դարձրես տերի հրաշքով գինի բայց մայրամին ուշացն դարձրեք իրոք իրամոտ ոնց որ երեկեր այդ վկայությունները այդ հայտնությունները առը ինքամ <th>արմեր վստահ է համոզված է ժամանակը չէր փոխել իր համոզմուկն վստահությունը որ քրիստոսը իր որդին Հիսուսը աստծո որդինը եւ ինքը համառձակ վստահ ասում էր դիմեց հիսուսին եւ հետո спаսավորներին ինչ որ կասի արեք այսինքն ինքը այդ հարթը կլուծի որտեվ աստծո որդինը կայլայսպես ասել գիտյումներ բայց անցել էր մոտավորապես նույն թվով ասում այդ հայտնությունից 30 տարի եղյ, այո ն ամուր էր բռնե դա եւ դա կարեւոր էր ոչինչի որ այդ պահին էր հա ուրախացավ լավա իշ լավա մեկ էլ մռացավ մեկ էլ սս է ցնեց վարվել որ կարծես թե սկիչեր է լսել է դիչեր էլ տեսել է բայց դես մարդիկ տեսնում ենք Բանեն են առնում տիրոջից, հասկանում են, բաց է այդտումա, թե իրենց կյանքում գործերա անում, ժամանակ անցնումա, անենց են իրենց բամ կարծես թե ոչ լսել, ոչ իրենք այն էդ լսողը, ոչ իրենք այն էդ տեսնողը, անհավատի նման։ Էսպես։ Շատաճախ էդ հայտնությունները տիրոջ տված է, ասենք ասած, տիրոջ գործը մարդը թողնումա հենց ինչ որտեղ մොරանումա, թողնում է այս নেգությունների, դժվարությունների պատճառով։ Այո, տեսնում ենք Եգիպտոսից դուրս եկած ժողովուրդը կար, որը մեծ հրաշներ տեսավ Եգիպտոսում։ Մեծ, շատ մեծ։ Այդ հրաշները, այդ գործերը Աստծո հայտնություններ են, այսինքն Աստված սրանով հայտնում էր. Ես ձեզ պաշտպանում եմ, ես ձեզ խնամք եմ տանում։ Աստծո զորություններ երևում, Աստծո իշխանություններ երևում, Աստծո մեծություններ երևում, Աստծո հավատարմություններ են, ասանք բոլորը դասեր այն որ այդ ժողովուրդը պիտի առներ ու ճանաչիր Աստուն, իր ամբողջ կյանքի համար այնրանք։ Բայց տեսնում ենք, հենց որ մի դժվարության մեջ են գնում, նեղության մեջ են գնում, ոնց որ այդ ժողովուրդը չէր, որ իրանք աչքով տեսել են, թե Աստված ինչ արեց Եգիպտոսում, եգիպտացիների գլուխը ֆարավոնի գլուխը իրենց համար, որ իրենց ազատ է նervում, տրտընջում, բողոքում էին, abstambում էին, աստծո ճառա մոսեսի դեմ սկսում էին հակառակ-հակառակ խոսել, կռիվ անել, անհավատություն անել, կարծես թե սա աստված բերես մեզ կոտորիստեղ։ Մռացան։ Էս բանը կամ արդյո՞ք, Ջորջան։ Աստված մի բանի մեջ մարծուց հանում է, օգնում է, ձերքա մեղնում, 1 ուրիշ փորձանքի մեջ մարթ արդեն մռացել է, չի հիշում, ախրում աստված, այդ նույն աստվածն է։ Այն ժամանակ вороոքնեց փչի փոխվել Աստված։ Աստված էլ արել է, որpիսի ոչ թե մի հատ այդ պահին քեզ ձեռ մեկնի, այսինքն այլ նայev այս պահին էլ, որ հիմա այս դժվարությունից դու նրա էդի հիշելով, ոնց որ ասած, վստահես ասցուն, հավատաց ասցուն։ Անկամ աշակերտների մոտ էդ խնդիրները կար, եթե հիշում եք։ Տեղ կար, ասում է, աշակերտները իրենց աչքով տեսան Տերը մեծ բազմություն, հազարավոր մարդկանց, մի քանի հացով եւ մի քանի ձկով ինչ արես կերակրեց դրանից հետո ճանապարհին գնում Հիսուսը ասեց զուգ շկացեք Փարիսեցիների եւ Հերոդեսակաների խմորից իրանք ثارս հասկած, ասեն սխալ հասկացան, իրանք մտածեցին թե հացքի չեմ վերցրել, դեր անհանգստանում է հացի համար, հաց չունենք։ դներ բարկացավ իրանք վրա։ այսինքն ինչ, ինչի՞ ասաց, չեք հիշում, քանի հացով քանի 1000 ժողովուրդ կերակրեցի, մի թե ոնց որ ասաց ես պիտի անհանգստանամ հաց չունենք։ Եթե կարողանում եմ մի քանի հազարների կերակրեմ։ Այսինքն տեսնու եք մարդը աշակերտները տեսել էին իրենց աշկով այդ հրաշքը, ուրախացել էին, փառավոր էին լինել ասում, բայց եկավ իրավիճակը, իրանց նեղության ժամանակ մորացան Հիսուսի այդ ոնց որ ասած ով լինել այդ պիսին է սկսեցին անհանգստանալ, վերագրել Հիսուսի անհանգստությունը հացի ունենալուն, չլինելուն։ Ոm etcam հրաշ նշաններ հենց փորձանքը մեքիջ մեծանում է, ասում եմ հենց օրինակ նավով անցնում են, չէ, ծովի վրայով։ Հենց մի բան է լինում, եկել դեր, ասենց ոնց որ անհանգստանում են, խորտակվում են, կորսվում են, չէ, ասենց դերն էլ իրանք հանդիպում, ինչու է կան հավատ, չէ, ուրա Ձեր հավատքը։ Այսինքն, այսքան բան, որ Ձեր կյանքում դուք Ձեր աչքի առաջ ես արել եմ, տեսել եմ, սրանք բոլորը ձեզ համար բացа հայտումներ են դուք իմանակ արդեն ով եմ ես եւ իշք կարող եմ անեմ եւ վստահ եք ինձ որ երբ որ դժվարությունը գա վստահ եք ինձ այսպես է այո այդպես է կամ գիտեք ինչ կա ասենք ինչ իրավիճակները կարան մարթ ու մարթը թողնի իր այդ իրավիճակները մի ունեցած աստծո դասերը հայտումները երբ որ մարթու համար ինչ որ մի բան որ Աստված խոսում է կամ գործում է Տերը ծիրոչ ծառաները իրա տرامաբանության մեջ չի տեղավորվում։ Խրթին է, անհասկանալի է, դժվարի մասնելի է։ Հա։ Կարան դրա պատճառով այն ինչ որ օրնակ Աստված ցույց է տվել, ապա ծելա սա իմ ծառանա կամ Հիսուսի համար ապացում է։ Նա ճշմարիտն է, Աստու որթինանակ Մեսիանն է։ Կան այդ խրտին բանը չհասկանալու պատճառով ամեն ինչը ասես ասես խաչ քաշեն դրա վրա ու մերժեն թողնեն այդ հայտնելները Ես կուզեմ հիշեցնեմ դες օրինակը Հովանու 6-րդ գլխում Տերը ժողովրդի այդ խոսեց եւ այդ ժողովուրդը ը զնդած այո այն ժողովուրդն էր որին հրաշքով հաց էր տվել բազմացրել էր մի քանի հատ մի քանի ձկով կերակրեր հազարներին։ Եվ երբ որ խոսեց մի քիչ դժվար հասկանալի բաներ ասեց։ Ով որ իմ մարմինը չուտի, իմ արյունը չխմի, չե, կյանք չունի։ Իմ արյունը ու մարմինը խմ արյունը խմ, խմողը մարմինը խմող, սուտողը կյանք ունի։ Եվ ես ասում եմ այսն է բանը, հետին օրը մը կհարուսանեմ։ Խոսեց այս թեմայով, բայց մենակ էի չհասցեց, էլի բաներ ասեց որ կարային հասկանային։ Բայց հետա քրկիրա որ հենց իր աշակերտներից իր հետ մանեկող աշակերտներից, որոնք ընդ ընթունել էին, ոնց որ անտրել էին, որպիսի տիրոջը հետևեն եւ տիրոջից սովորեն աշակերտեն։ Նրանք եսի չհասկանալով, որ իրանք հասկացողության մեջ չտեղավորվեց, չկողացան զանազանել, ուրիշ ձև հասկացան, վերցրեցին, ապ, բան արեցին, թողեցին հեռացան ጢրոջից։ Բայց այդ նույն աշակերտները նույն ጢրոջից բազմաթիվ նշաններ, գործեր, խոսքեր էլ լսել, որրանց համար ոնց որ ասած պիտի հիմք լիներ, ապա ցույցներ որ խոսողը Քրիստոսն է եւ Քրիստոս նա ամբողջովին ճշմարտություն է խոսում։ Եթե մի բան էլ իմ համար խորթ է, խրթին է, անհասկանալի է, դա ինձանից է, իմ անկարողությունից է, ոչ թե խոսողն է սխալ խոսում։ Չէ, վերցացին է ամեն ինչը, ինչ որ կատարվել էր, Աստված ինչ որ ցույց էր տվել, դրա վրա կարծես թե խաչ քաշեցին, այդ բոլոր հայտնությունները թողեցին, եւ այդ իրանց այդ բան, բանի պատճառով մերժեցին Քրիստոսին հետեւելը։ Եվ հիմա կարթամ ձեզ համար, այտեղ որտեւ երկու տեսակ, ոնց որ ասած, երկու խումբ աշակերտներ կային, ոմանք թողեցին, ոմանք մնացին։ 60-րդ խոսքում ասում է Եվաժ Ժողովա 6ի 60-ում, Եվ այս ասեց ժողովարանում, երբ որ Կապառնիայի մեծ սուրեստում էր։ Եվ նրա աշակերտներից շատերը, որ լսեցին, ասեցին. «Խիզտ է այդ բանը, ով կարող է լսել դրան»։ Բայց երբ որ Հիսուսը գիտաց իր անձումը, թե իր աշակերտները տրտընջում են, դրա համար նրանց ասեց. «Դա գայթակղես մեծ է»։ Аպա ի՞նչ էք մտածում, եթե մարդ ու ворթին տեսնեք վեր գնալիս, որ առաչ էր։ Ոհքին է կենթանացնողը մարմինը ոչինչ օկու չի տալիս։ Այն բանը, որ ձες այդ խոսեցի, ոքի եւ կյանք։ Բայց ես զանից կան ոմանք, որ չեն հավատում, որովհետև Հիսուսը սկզբից գիտեր, թե ով են չհավատացողները եւ ով է նա, որ պիտի մատնեն նրան։ եւ ասաց նրա համար ասեցի ձեզ, թե ոչով կարող չէ իձ մոտ գալ, եթե իմ հորիցը տրված չլնի նրան։ եւ սրանից հետո նրա աշակերտերից շատերը ետ գնացին եւ այլևս ման չեն գալիս նրա հետ։ Հիսուսն էլ ասեց այն 12-ին. «Ինչ թե դուք եկել եք ուզում գնալ»։ Սիմոն Պետրոսն էլ պատասխանեց նրան. Տեր, ու մոտ գնանք, հավիտենական կյանքի խոսքեր ունես դու։ Եվ մենք հավատացինք եւ ճանաչեցինք, թե դու ես Քրիստոսը, կենթանի Աստծո որդին։ Հիսուսը պատասխանեց նրանс, «Չէ, որ ես ձեր 12-ից ընտրեցի եւ ձեզանից մեկը սատանա է, եւ սիսկարիովտացի Սիմոնյան Հուդայի մասին էր ասում, որ նայր մատնելու նրան եւ ինքը 12-ից մեկն էր»։ Որմոստեսակ, աշակերտերից ոմանք թողեցին գնացին, բայց ես 12-ը մնացին։ Երբ որ Տեր ասեց՝ դու քեལե՞կ ուզում գնանք։ Զեզելա իմ այս խոսքերը գայթակղում։ Ինչ իրանք ասացին՝ ուր գնանք Տեր։ Մենք տեսանք, մենք ճանաչեցինք, մենք համոզված ենք, դու ես Աստծո որդի Քրիստոսը, դու կյանքի խոսքեր ունես։ Այսինքն ինչ դու խոսում ես, դրանք կյանքի խոսքեր են։ Թեկուզ այդ բանը որ խոսում էր այդ ծային Տերը, նրանք էլ չհասկացան, բայց նրանք Իրանց այն ունեցածը, վերցրածը, հասկացածի վրա խաշ չքաշեցին, չmerջեցին, իրանց հայտնելունից չհրաժարվեցին, անկեղծ ազնիվ գտնվեցին։ Էսքան բան տեսել ենք, էսքան բան լսել ենք, համոզվել ենք՝ դու Աստծո որդին ես։ Հիմա մի բան որ չենք հասկանում, դրանով չի շանակում մենք էս պետի թողենք հեռանանք։ Մի番 մեզ համար եթե խର୍թինա անհասկանալիա մեր գաղապարի դրամաբանության մեջ չի տեղarում, չեն կարող հասկանան, այդ չի շահում, այդ ամբողջ ինչ ունենք, չունենք, բանանենք։ Մերժենք հեռանանք։ Եվ այդպիսի բաներ ցավոք սրտե ասենք մեկել նայում են, որ մարդիկ ինչ որ պատճառով այն աստված շատ օրնակ նշաններ է տվել, ծույց է տվել, բաց է այտելա հաստո ցարաներին, որ նրանք իմ ցարաներն են, խոսքի միջոցով հայտնելներա տվել, բժշկություններ ելել, հրաշներ ելել, բայց մեկ էլ մի բան, որ իրancs սրտով չի խոսվում, ասվում եւ այլը կարծես թե չի տեղավորվում իրancs հասկացողության մեջ, վերջ, մերժում են։ Սկսում են արդեն չլսել, հակառակվել։ Կամ էլ թե չի մի բանի մեջ, որ բանես անում ասենք հանդիմանվես իրանք մտածում են ճիշտ չի հանդիմանություն եղել, ճիշտ չի խրատ եղել, սկսում են արդեն հակառակվել եւ չլսել եւ չընդունել, բայց Աստված այդ նույն ծառայ միջոցով լիքը նշաններ է տվել այս մարտուն։ Ձերքա մեկնել, բժշկելա, հայտնություններ է տվել։ Ես հիշում եմ տարիներ դա, առաջ միտեղ Չարենցավանում հավաքույթ էինք անում, այդ հավաքույթի տան անդամները իրանք վկայեցին, ասեն մենք աղօթք են կարել ամիսներով, տարով անգամ, որ Աստված մեզ համար ասենք ծառա ուղարկի, Աստծո ծառա ուղարկի եւ մեր տանը հավաքույթ լինի։ Մենք լսենք։ Հիմա եւ երբ որ ոնց որ ու ասած առի թեղա որ դու գա, Աստուծց հայտնություն առ, առանք, ահա, իրանք են։ Ձեր աղօթքը ես աղօթքին պատասխանը իրանք են։ Իշմիլազախբենն էլ ասես դե այդ հայտնությունը, որ ունեք ամուր բռնեք։ Տեսեք, որ հանկարծ չթողնեք այդ հայտնությունը։ Իհարկե Մարթու խայսիա թիմանալով Եղբայրն ասաց։ Եվ ինչ եղավ, հարց էր առաջացան ընտասքում, չարություններ արածին, հանդիմանեցինք այդ իրենց ունեցած հայտնությունն էլ, են որ դրանից առաջ շատ բաներ էին լսել, հիացած ասում են՝ «Իրոք դուք տիրոջից եք խոսում, իրոք էսի տերը խոսես ինձ հետ, իրոք էսի մեր կարիքներ եւ ուրիշ բաներ, որ կատարվեց իրենց կյանքում, այդ լրիվ մի կոն թողեցին»։ Մենակ նրա համար որ այնս սրտով չէր, կարծես թե տեղ սխալ տեղն են հանդիմանվել, հանդիմանել իրancs, թողեցին։ Ա, Այսպես։ Եرքի սրանք օրինակներ են, որ ես берում եմ, բայց այս սրանք այս օրինակները ըմբեշ չի, որ միայն այդ մարդկանց այդ մարդու է տկարությունը շատ ենք տեսել։ Շատ-շատ։ Աստուծո цаրայի ձեռ wórքնությունը ստացելա հաջողությունը եկել է, փրկվել է ինչ-որ դժվարություններից, բժշկությունն է ա եղել, բայց հետո հենց միատ ուրիշ բան առաջ came տան մեզ սկսեց հակառակվել։ Մոռանում ա որ ա վերջապես ոնց որ ասած Աստված իրա ձեռով քեզ ողորմություն արեց։ Ուրեմնս լսի իրան։ Եվ շատ սենց ասած այս հարցուն հայտնելները թողելու, ասո հայտնելները թողել արում շատ սենց բանը ազդեցիկ է չարախոսությունն ու բամփասանքը հատկապես հրավրահգ ու զմ ուշադրություն դարձնենք այսինքն տեսնում ենք այսպեսի տկարություն մարդու մոտ որ մարդը կարա մեծ ամեծ նշաններ, հրաշքներ, ասենց ասած գործեր տեսնի աստծո կողմից, աստծո цаրայի միջոցով հետո գանան չարախոսեն, բամփասեն չարախոսները այդ ամեն ինչը մռանա մի կոմ դնի դրանց լսես xsi դրանց թելը թելի ասես դրանց, դրանց միAbandonվի հետա քրկիրա օրնակ հենց Տեգոս Տեր Հիսուս Քրիս Քրիստոսի այդ կատարված կատ դեպքը երբ որ Տերը պիտի Երուսաղեմ մտներ ասում ամբողջ Երուսաղեմը դիմավորես նրան ընդորում է դիմավորելը Մեսիայի հավիտենական թագավորի Դավթի որդի որպես դիմավորելներ է դիտ լավ էին հասկանում քահանաները որ իրանք կարծես թե դա համարում էին սխալ պատիվ եւ պահանջում են ասում են ասում են հիշու՞մ եք Տիրոջ ասում են չես լսում քո մասին ինչ են ասում՝ «Եանում սխալ բաներ են ասում, էսի Աստված հայեցունա, դու այդ չես, քեզ այդ պատիվն են տալիս»։ Լրեցրու նրանց։ Տերնել ասում է, ասմեր, «Եթե անգամ մարդիկ լրեն, քարերը պիտի աղաղակեն»։ Այսինքն սա բացարձակ ճշմարտությունն է նրանք, որ խոսում են այդ պատիվը որ տալիս են։ Նա հավիտենական Թագավորներ, որ մտավ Երուսաղեմ։ Եվ այդ ժողովուրդը, այդ նույն ժողովուրդը մի քանի օր հետո ազդված քահանաներից, քահանաների ճարախոցությունից, բամփասանկից նրանց դրդմամբ ինչ արեց՝ պահանջեց, որ Հիսուսին խաչը բարձրացնեն։ Մահվան մատնեն։ Իրանք տեսել են գրվածը Ղազարոսի հարությունը, որ 4 օրվա մեռելին հարություն տվեց, ესэл էր ազդե իրանց վրա։ Շատ բաներ էին տեսել, դรามաային Հիսուսին այդ անոնով դիմավորում, այդպես փառավորում, այդ պատիվը տալիս։ Այս բավականա մի փոքր աշխատանք չարախոսների կողմից, բամփասողների կողմից, թեքսեցին, մොරացան, թողեցին այդ հայտնությունը, որ Աստված իրեն տվել էր։ Եվ չարություն արեցին։ Կամ եթե ա քրկի라 գորս քարակելոցուն 14-րդ գլուխը տա 7-ից 19-ը խոսկերում assassin 7-ից 10-ը խոսկերմա նկարագրված չեմ քարտա Պողոսը ասում շրջում էր Ասիայում եւ քարոզում էր Քրիստոսի ավետարանը եւ ասում ասում եկավ մի քաղաք Լյուստրիա քաղաք այդպես է կոչվում քաղաքի անը ասում այնտեղ մի անթամալույս կարի ծնե եւ այս անթամալույսը անթամալույսին բժշկեց ստիโรճանունով կարճ եմ պատ Ժողովուրդը հավակվավ, ժողովուրդ, իմացավ, մեծ ժողովուրդը հավաքվավ ամբողջ քահակի ժողովուրդը ամբողջ քահակի իմացավ որ իրանք համար մեծ հրաշք էր իրանք աչքի առաջին տարիներով անցած անթամալուծ էր որ ողորմություն էր խնդրում ու սա բժշկվեց ասма եկան Պողոսին ու Բառնաբասին վերծրեցին տարան աստվածային պատիվ էին ուզում տային ասումա բերեցին ու ուզում են զոհեր անեն եւ ես էին ասում աստվածները մարմին հակած իջել են մեր մեջ այսինքն աստվածացնում էին որպես մի այդ նշան որ Աստուծո տեսան իրանք մտածում են սրանք են այնց աստվածները ոչ թե որ Պողոսը համոզեց ասես մենք Աստծո ծառաներ ենք աստվածա կենթանի աստված որ ես գործอาเรց հա ի՞նչա կա հետո խոսում սուրգիրքը մի փոքր ժամանակած գուցե ժամեր կամ օր ասма կողքի քաղաքից ճարախոս հрьяներ եկան եւ սկսեցին ճարախոսել Պողոսից ու Բառնաբասից Այդ նույն ժողովուրդը որ Պողոսին ու Բառնաբասին ուզում էին աստվածացնել, այդ նույն ժողովուրդը դարան քարկոցելով սպանեցի pô, ուզեցի սպանել։ Ավելի շուտ էսպես է, իրանք քան քարկոցեցի որ մտածեցին մեռելա Պողոսը։ Եվ ասումա քաշեցին, տարան գցեցին քաղաքից դուրս, տիակը, ասես քան ասել։ Բայց ասումա երբ որ աշակերտները այդ հավաքվեցին Տերը, ոնց որ ասես կագնեցրես Պողոսը ոտիկա, բայց ես եմ ասում, հլա տեսեք ճարախոսությամ բամփասանկի, ասես ազդ ազդեցությունը Մարդիկ ամռացան ամեն ինչ։ Մռացան են ինչ որ իրանց աժկով տեսել են, են ինչ որ իրան կանում էին, լրիվ ջնջեցին։ իրանց տեսածը հեչարեցին, ուրիշների ասածին, ասածի հիմք դարձրեցին։ Ու ցենց շատ է լինում, ժողովուրդ ջան։ Մարդը լիքը բաներ է տեսել, բայց էսի ազնիվ չի էլի։ Աստված է ցույց տվեց, են ցույց տվեց, են ցույց տվեց իր ծառաների միջոցով, որ գործվեց Աստված, սրան համառա ցույց տալիս, որ դու ճանաչես Աստծուն, ճանաչես նայ վիրա ծառաներին։ Եվ լսես նրանց։ Էսքան բանը Աստված հայտնեց, հաստո հայտնություններն, մեկ մարդիք, սկի, էլ անծանոթ մարտիկ, սկի չճանաչողել Աստծո цаռային մարտիկ, որ ինչ որ տեղերից, ինչ որ բամփասանկ է լսել, գալիս են այդ մարտքան ականջին նստում, խոսում են մարդը փոխվում է։ Էդ ի՞նչ արթարությունն է կոմոթ։ Էդքան բաները, որ դու տեսել ես իր, կարելի է, է հեչանել, միゃթ Ոկի լսածով էլ չրճշտված, ասենք ասած ինֆորմացիով հեչանես ու, ու դառնա սկսես կասկածելու հակառակվել, չընդունել։ Ու լավ իմանացեք, ծիրոջ խոսքը ասում է, ասում է ծիրոջ ծառը ասում է որտեղ որ մտնենք, ասեք խաղաղություն, եթե այդ արժանի մեկը կա խաղաղության վորտիկը, քո խաղաղությունը ինչ անի, նրա վրա հանք չի, ասես կեն աստծո ծառան, որ գործում է, իր գործը ընդունողների կյանքում խաղաղությունը օրշնությունն անպայման լինում բժշկություն փորկություն ալինում կանքա գալիս բայց եթե չընդունվի ձեր խաղությունը ի՞նչ ձեզ դառնա այսինքն եթե անգամ շատ ենք տեսել մարդը աստծո цаրայի միջոցով ողորմություն աստացել ինչ որ հարցերից փրկվել ա բժշկություն հյուանդություն եւալ չի գիտեմ փորձանքներից դժվարությունից հետեը որ միաբանվել է այդ ճարախոսներին կատարվել է այդ խոսքը այն խաղությունը որ այդ աստծո цаրայի միջոցով էր իր վրա հangkչել հետադառնում աստծո цаռային, այսինքն իր վրա չի մնում, ինքը նորից ավելի չար բանի մեջ անգնում։ այդպես է։ Կիև այս օրերի համար ես կուզեմ հատկապես ուրախալինենք։ Սատանան գիտեք, կոճվում է բանսարկու, մեր իղբայների դեմ չարախոս, այդպես է բնթագրում սուրգիրքը։ Ես իր աշխատանքն է, ես ոչ թե մենակ իր բնավորությունն է, ես իր ռազմավարությունն է։ Սրանով ինքը ուզում է իր նպատակներին հասնի։ Այսինքն այն մարդիկ, որոնք արանգ մարդուն օգնեն, մարդուն հասնեն, Աստծո ծառային, Աստծո գործ կատարեն, Աստծո օրհնություն բերեն մարդու կյանքում, այդ մարդկանցից ճարախոսությունով ուզում են հերացնել։ Որպեսզի մարդը անտեր մնա, մենակ ութիտասս մնա եւ ճարը հեշտ իր հարցերը լուծի։ Էդպես է։ Մենք պետք է շատ զգուշ լինենք այդ բաների հետ կապված։ Այսօր ինենց միջոցներ կան, որ կարան, ասենց ասեմ, ինենց սարք են, տեխնո, ասենք, այսինքն, ինենց միջոցներ, որ ինենց սարք են բաներ, որ հավաստի դարձնեն, ասենց դու տեսնես, դու անգամ լսես ինչ-որ բաներ, որ թվումա թե հեշտ է էլի, ցույց են տալիս իրականը։ Բայց դա այսօրվա հնարավորություններով ստացված բանսարկություններ են, ասենց ասած կառուցած բանսարկություններ են։ Դի մարդը զգուշ էլն է այս ինֆորմացիաների հետ կապված։ Մեկ, երկրորդն էլ այն ինչ որ ինքը ունի, ձերքա բերե, Աստված իրան ցույց է տվե հայտնելա, պիտի դա ամուր բռնի։ Շուտ պիտի մի ստից տեսած ու լսածի պատճառով չհրաժարվի։ Հետո չի արդարանա Աստոմոտ։ Որ ասի, գիտես իշտեր, Աստված, ես բանա իրա մասին ասացին, այն բանը դրաམ་այլ ես թողեցի, ես հրաժարվեցի, ես չլսեցի, ես ցենց վարվեցի։ Դեռ պիտի ասի, դու գիտես ով մարդ։ Դու գիտեիր ով մարդ, ով է ինքը։ Ով եմ ես, Տեր Հիսուս Քրիստոսը կասի։ Իսկ այդ դատարկ խոսքերին լսելով, ասենք ասած, հնազանդվեցիր եւ հաճարվեցիր քո ունեցածից։ Եվ ես կուզեմ հիշեսնեմ մեկ հատված Հովհանու 9-րդ գլխից մի մարդու կյանքից, որ շատ հավատարիմ կտնվեց, ինչքան չարախոսեցին, ինչքան բամփասեցին։ Իշքամ ճնշում գործադրեցին ինքը չհրաժարվեց իր ընդունած հայտնութունիցը։ Նրա համար մի բան, ասենց ասած, փարս էր։ Ինքը իծն է քույր էր եւ Հիսուսը նրան բժշկեց։ Եվ իր համար էս էր փարս, անհնարին է, չլսված բան է, որ Աստված չլինի մարտու հետ եւ մարտը մեղա ո լինի եւ մեղա ո մարտու ձեռով անկարծ էսպիսի հրաշ կատարվի։ Վստա է, նա Աստծո մարտը Եվ ինչ կատարվեց հետաքրքիր է, երբ որ բժշկությունը կատարվեց, տերը թողեց գնաց, հեռացավ այդ տեղից, որովհետև գիտեր, ասենք, հрьяները հետևում են իրան վնաս տալու, ասում է, վերցին այդ իծնեք ու իրին, որ արդեն բժշկվել էր, անգամ նրա ծնողներին բերեցին, եւ հա է սեն ասում։ Կարդամ ձեզ համար օրինակի համար ամբողջը չեմ ուզում կարդամ 30-րդ խոսքից, կարդամ։ Ասում է, Երբ որ Իրան ասացին, որ Փարտուր Աստուն, այդ Մարթը մեղավոր մեկն է։ Դու ուղակի Աստուն Փարտուր, որ դու բժշկ ես, բայց այդ Մարթը մեղավոր մեկն է։ Ինքը ինչ պատասխանեց։ Ասումա Մարթը պատասխանեց նրանց ու ասեց. Հենց դա ասումա Զարմանալի է, որ դուք չգիտեք թե որտեղից է նա եւ նա իմ աշկերը բացsev եւ գիտենք, որ Աստված մեղավորներին չի լսում։ Այլ եթե մեկ աստվածապաշտ է եւ նրա կամքը կատարում է նրան լսում է աշխարհի սկզբից հետ է չի լսված որ մեկը քույրից քույր ծնվածի աժկերը բացած լինի եթե սա աստվածանից չէր ոչինչ ոչ չէր կարող անել պատասխանեցին եւ նրան ասացին դու բոլորովին մեղքի մեջ ես ծնվել եւ դու ես մեզ սուրեցնում եւ դուրս արին նրան եւ Հիսուսը լսեց որ նրան դուրս արին եւ նրան գտավ եւ ասաց նրան դու հավատում ես աստծո word-ին Նա է պատասխանել ձեւ ասեց. Տեր, ո՞վ է նա, որ հավատամ նրան։ Հիսուսն դե�, նրան ասաց. Տեսարել տեսարել նրան, եւ քեզ էդ խոսողն էլ նա ինքն է։ Եւ նա ասաց. Հավատում եմ Տեր, եւ երկրպակես նրան։ Եվ Հիսուսը ասաց. Ես դատաստանի համար եկայ այս աշխարհ, որ չտեստողները տեսնեն եւ տեստողները կուրանան։ Հետա քրկիր այս մարդը իրոք իր հավատարմությունն աստուծ իր հետ կատարվצי հանդեպ աստված բժշկեց իրան ինքը ասած ինչքամ ճնշեցին, ինչքամ մեղադրեցին, ինչքամ նեղեցին, ինչ միջոց գործադրեցին չhraժարվեց իր ընտունածից։ Հիս ինձ բժշկողը աստոմարթա եւ ոնց որ ասած դուք եք սխալ։ Անկամ հանդիմանեց այդ բաներին, մեղադրողներին, այդ տիրոջը ասեն բամփասողներին հանդիմանեց, իրանքել հանեցին նրան դուրս ժողովարանից։ Եվ տեսնում ենք, ավելին կատարվեց, այսինքն նա որ հավատարիմ գտնվեց այս բանի մեջ, իշ, որ այն ինչ որ տերը տվել էր, ամուր բռնեց, չթողեց, չանարգեց, չմերժեց։ Ամուր բռնեց, ինչ եղավ, ավելին ձեր ստացավ, ասма նա, նա, նա որ ունի, չէ՞, յեղածնել կավելանա։ Նա որ ունի կարծում եք, թե ցունի կմերսվի, իսկ նա ունի ավ կավելանա։ Այսինքն ի՞նչ կատարվեց այստեղ։ Ինքը ավելի մեծ ճանաչողություն ձեռբերեց, ճանաչեց Աստծո որդուն, Հիսուս Քրիստոսին, երկրպագեց ու կյանք ստացավ։ Մինչև այդ աշկերտիկ բժշկություն էր ստացել, հիմա ավելին ինքը ձեռբերեց։ Այո, այսպես է։ Եթե հավատարիմ գտնվենք մեր ունեցածի մեջ, Աստված ավելի պիտի օրշնի մեզ։ Բայց եթե թողնենք կկորցնենք շատ բաներ։ Եվ շատ օրշնություններ անգամ որ ունեցել ենք մեզանից է հեռանան այդպեսը ամեն դեպքում խոսքիս նպատակը էս էր որpիսի մենք իրոք այն ինչ իր իր որ Տերը մեր կյանքում գործելա, կատարելա կենթանի Աստված մենք դա ընդունենք եւ ամուր բռնենք մեր ամբողջ կյանքի համար մեր կյանքի բոլոր ժամանակների համար դրանք անհրաժեշտ հայտնություններ են ոչ թե ողակի միայն այդ բայը համար չթողնենք հատկապես նորից եմ ասում չազդվենք բամփասանքներից չազդվենք չարախոսներից չազդվենք սատանայի այս գործը կատարողներից դա կարող են լինել հոգևոր կոչվածներ դա կարող են լինել անգամ ասած անհատներ, կազմակերպություններ, ղեկավարություններ, տարբեր կառան լինեն չհասնքա, այտենցա։ Համը դescamտարի դու ես տեսել քեզ մի այդպես դաս մի բան ասացին վրաս սկսեցիր կասկացել բայց քո աշքի առաջ են եղել աստոմարտիկ աստո цаրաները դու արդեն համոզված պիտի լինես նրանք ով են ի շարժառիթի տերեն ինչպիսին են աղոտ կանենք խնդրենք տիրոջը որ Տերը մեզ օրհնի այս հարցում տկարություն չանենք սխալ չգործենք եւ սենց ասած ճարիք չգա մեր վրա